Ես կարծում եմ, որ շատ ճիշտ կլինի, որպեսզի առնվազն իմ անձին վերաբերյալ քննչական գործողությունների տվյալների մեջ փոխանցվեն իմ, որոնք կարող են որոշիչ և կարևոր ազդեցություն ունենալ իմ և իմ փաստաբանական թիմի ներածուցիչ մասնակցելու դիմելու պաշտպանություն իրականացնելու համար։ Մասնավորապես, եթե գործնային, ես ենթարկվում եմ օրինակ, արտաքին և ներքին դիտում քննչական գործողության, հա, քննչական գործողության, օպերատիվ գործողության, դա գամերը տեսել եք, պարզապես զուտ դատարական տեսանք, եթե դուք ծանկանում եք ուշնություն ներկայացնել։ Ես ձեզ ներկայացնեմ խնդիրը, ես ամբողջ ասեմ, էլի, հետո դուք որոշեք իրավաբաններով, վերապատրաստելը ոնց է, իշխանությունը, երաշխիքան, համարքան, ինչումա, դրա մասնագիտը չէ, բայց նաև պարտապանները դասեր ասել, իրավաբանի դրությունը։ 36 հատորին է, չկա իմ հետ կապված, ինձ 2 ամիսա, ոտից գլուխ դրսում այն արել, պրասլուշկային արել, դիտել են, կան տվյալները, չկա։ 8 տարվա իմ վաղեմության բոլոր զանգերը, SMS-ները, տեղակայումները վերծանել են, կա այդ տվյալները, այդ տներեք, այդ հատորների մեջ, չկա։ Իմ հեռախոսը ենթարկել են թվային խուզարկություն, օպերատիվ գործողության։ Կան այդ տվյալները, չկա։ Իմ անձի հետ կապված իրականացրել են հատուկ քննչական գործողություններ, դատարանների որոշման, և այդ նյութերը չկան, գործի մեջ չէ։ Ես կարող եմ ենթադրել, ինչու չկան, կարող եմ շահարկել, չկա, որովհետև մեջը բան չկա, որ ինձ դեր տան։ Բայց որպեսզի չշահարկեմ, ես ուզում եմ այդ նյութերը տեսնեմ, կարծում եմ դուք էլ չէ ուզում տեսնել 8 տարի վաղեմության ուրաշությանի բոլոր զանգերը, բոլոր SMS-ները վերծանել են, ստացել են պայմանի գյուղից ավելի հաստ հատոր, ինչ չեն տարել։ Իսկ կարող եմ մեջը բաներ կա, որ ապացուցում եմ, որ ևս մի քանի ապացույց, որ ես սա որովի քրեական իմ պահանջում է չէ։ Ես պահանջում եմ իմ անձի հետ կապված այդ որոշումները։ Վերջի կենցաղային օրինակը ձեզ բերեմ, նաև խի եմ դա պահանջում, չէ, այսքան ջղայնացություն։ Բնակարան որով նաև այդ բնակարան, որպես հազարավոր այլ հայեր, ռուս IT-շնիկների հա շարքերտավոր տվել են բարձր։ Տվել են բարձր պայմանագրեր, մոտարական, որ ամեն ինչ օրենքով է։ Ինչը կարելի։ Ես արդեն կալանավորված, նորից է բարձրակավին հետ պայմանագիրը պետք է փոխ թարմացվի և այլ։ Գնում են, որ ես չէ, որ գնում է, որ զբաղվի է թեմայով, պարզվում է, կադաստրում իմ գույքի վրա դրած արգելան։ Ինչի ինք չկա ընդհանրապես, դուք դեռևս ինչ չէ ճանաչելով են ժամանակել եք մերժույք, հիշում եք մի անգամել ասացիք էստեղ, այսինքն այդ բալան գնելու և փորփրեցինք, պարզվեց ինչ, քննչական խմբի ղեկավար քննիչի գրավոր դիմումով, առանց դատարանի որոշման, իմ գույքի վրա, անցյալ տարվա օգոստոսից, դրացավ կամայական կալանք, որևէ հիմք դրանք չկա։ Այդ ծուղթը, որ ինքս թե միջ ուղարկել է կադաստարի պետին, այդ գործերի մեջ չկա, ես չեմ տեսել, դուք էլ ճոշտը չգիտի, որ տենց բանկա, մենք էլ չենք իմանա, եթե ռուս IT-շնիկները մեր նման տենց օրենքի հետևողական չլինեն և չգնեն, չիմանան տես ամեն ինչը։ Այսինքն այս ամեն ինչի մյուս օրինակները կարան բերել, որի մեջ ապրապած մարդկանց սեկտափակվել առանց գրավոր հիմքերի, հետո նորից բացվել է և այն էլ, ես ուզում եմ տեսնեմ այդ 36 հատորը, որ հանրային մեղադրողները բերել են մեզ, ամեջի մի քանի հատորը դնենք, որոնք մեզ իրոք պետք է, իմ անձի հետ կապված բոլոր նյութերը ես պահանջում եմ, ես ունեմ այդ իրավունքը, որովհետև դատարանը թույլ է տվել, այո, ես ուզում եմ արտաքին դիտման տվյալները, ես ուզում եմ ներքին դիտման տվյալները, ես ուզում եմ այն մյուս վտանգները, կներեք, ես եմ միացնում, հա, հիմա դուք քննելու եք կալանքի հարցը, էլի հիմք եք ընդունելու գաղտնալուսումը և այլն երկու այն երկու զրույցները։ Իսկ դուք նկատել եք, որ իրանց ևս գաղտնալուսել են 2 ամիս, բայց մեզ ու ձեզ տվել են հատընտրիչ նյութ, այսինքն
թե ինչը կամ հավաքը համապատասխան աշխատողը ինքն է որոշել այդ երկու ամսվա գաղտնալսման ծավալից ինչ նյութ կա ձեզ ինձ կամ մնացածին բակարողի մեջ նյութեր կա որ լրի բակարակի մասին է ապացուցում կարող է այդ երկու հոգի կամ ուրիշ 5 հոգի ուրիշ 10 հոգի ուրիշ բան են ասում որ աշխատանը բավ չէ կապ չունի այս ամեն ինչի որ ես գործը քաղաքական է հստակ մտա զրույցներ այս պատի եւ ասում են այսինքն քիմեք չունենք այդ բոլորը իմ անձին վերաբերող դատարանի որոշումներով 4-5 կԳԲ-ն կան հետազոտությունների տվյալները խիտ ես ունեմ ես վստահ եմ եթե ունեն այն հիմա ձեզ լիքը մարկերով ընդգրկված կտային դուցեր որոնք ապացուցում են որ ես կա չունեմ ինքնեք սա գնով մեղա վրա հիմա եկան ասանք ես փուլի արեն մեղադրողները ներկայացեցին հաստատությունների պատետը ես ես դրտերը ուզում եմ ինձ ամին դա պետք է ես ուզում եմ տարքան տեսնել եւ կարող այդ գործերը մենք կծում ենք այս մենք ենք առաջարկում դրսերը ոնց է որոշում ապացույցների հետ ազոտման փուլում ասում եմ որպեսզի հետո տարբեր տեղեր չգնան ու պարզվի որ մեր անիմացիա կապված հակա սահմանադրական որոշումները կայացվել կամայական մակարդակով այն դեպքում որ դուք որտեղ կարող մերժել նման կանալի դիակման հնարավորությունը ասած ձեզ էլ պետք է խնդրասնի ժողովրդասնի որովհետև դա չի կարող լինել ամասին մենք քաղաքացիների վերաբերյալ կարացվում են որոշումներ որոնց իսկ քաղաքացին տեղյակ չի ոնց որ ես այս գործով ես ուզում եմ հիմա դուք ինձ հուշեք միշտորդում են հաստատանները որոշում եք կարացնի դուք չգիտեմ ոնց ենք դա անում ես ուզում եմ իմ անձի հետ կապված բոլոր նյութերը մասնավորապես արտաքին ներքին դիտումը որոնց մասին հիշատակումը թայ 36 հարկորի մեջ նույնը չկա։ Թավային խզվարկությունը հիշատակումը դա նույնը չկա։ 8 տարվա վաղեմության բոլոր զանգերի զմեր ծանունները խնդրում եմ իստակ։ Ուրեմն նույնը չկա։ Եվ ավի կարևոր բան է։ Ինձ որ առաջին սրոկով է սկսած այդ կամսը նստածեցի ու բարաշեն, բարաշենի պետին հանձնարարել է թե ինչը օպերատիվ ծածկոչ։ Տեղական պատրաստ թե կառավարող աշխատանքի դա ոնց անդեր փահում։ Այդ փոքրը չկա։ Հանրարականը կամ քննջանքը նո բարաշենի քրեական բրոգականի պետին կա, իսկ արդյունքները չկա, ինքի չկա։ Այդ արդյունքների մեջ հաստատ բաներ կլինի, որ ես դες հիմա ասեմ, որ տեսեք, դաժե բանկում ես ելա ասացի, որ ես սա կապ չունեմ։ Փիթուք չեք տալիս այդ փոքրին դրտիտակի։ Օրինակ, ես խնդրում եմ անցալություն տալ այս խնդրին, որ իմ անձին վերաբերող ցանկացած նյութ, որ Եղել է այս գործի հետ կապված, ինչպես նա հետ մայր գործում, որից առանձնացվել է այս գործը, փոխանցվի մեր պաշտպանական թիմին։ Շնորհակալություն։ Ձեր պաշտպանները Արմեն Աշոտյան պաշտպանող հաշվի այս հարցի կապակցել բացականին։ Պաշտպանները ես նույնպես ամբողջությամբ միանում եմ գործընկերներին, ասում եմ, որ այն հետազոտման ենթակառուցվածքների ծավալը այդ դատարանը չի ներկայացնում առանց պատասխանի քրեական դատարանը 2015-ի օգոստոսով 13 թվականի բանակներին հետևաբար մեկ ինքնիպաց եղել եւ ու նաեւ ասպարի դիցը իհարկե ոչ թե բայց ան այսօր արողոցյան շարունակում է գործել բայց քան որ ծավալը շատ է հետևաբար մեկ ինքներ չեն կարծում որ ծանել բայց որ ես կգրում մեկ շուտ է դա այլ դա մտածում եմ մագիկ հարցը եւ իմ պաշտպաներով նման արտադրությունների անցկացուցիչներ թե մենք հնարավորություն ունենք ծանոթանալու բայց այս հնարավորությունը մենք չենք ունեցել եւ նա այն որ չայն մեղադրական ենթակայություն պատրաստ զարգացած են ապացույցներ դա էլ չի նշանակում որ այս օրվացի համատեքստում մենք պետք է հասկանանք թե արային մեղադրողը կոնկրետ ապացույցի մեջ դեռ միշտ նկատի ունի։ Հետևաբար պատվաճան դատարանը դեռևս դիտում են այդ